մեր եղբայրներից մեկը գնացել է հիվանդանոց մեկի համար աղոթելու, բայց որ գնում ես, այնտեղ մեկը չի, շատերն են, որ կարիք ունեն։ Էն ում համար որ կանչել են, որ աղոթք լինի, աղոթել է նրա համար, անցել է մյուսին, սկսել է այդ մարդու համար աղոթել, տղամարդ է եղել, ասում է, երբ որ հարցրեցի այդ տղամարդուն, ասեցի, կուզես Հիսուսին Տեր դավանես, ասել է, այո, ու սկսել է աղոթել, այն մարդն է սկսել է կրկնել, ասում է, մեկ էլ տեսնեմ կինը հանել այդ անձնավորության, սկսել է նկարել։ Ասում է, սենց տարօրինակ էր մի պահ, որ սկսել է նկարել այդ ամեն ինչը, մեկ էլ կինը պտտվում, ասում է, վայ, ասում է, դուք չեք պատկերացնում ինչ է կատարվում, ասում է, ինքը չէր խոսում։ Ինքը նոր, մենք կարոտ էինք իր ձենին, ուռուցք կար կոկորդում, ու սկսեց խոսել։ Հրաշք է տեղի ունեցել, սկսել է խոսել, Հիսուսին Տեր է դավանել, բայց անցել է մի քանի օր, գնացել է երկինք, Հիսուսին Տեր դավանելով, Տեր, այդ մի շանս, այդ ձայնի,